Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ օգտագործեմ այս կարևոր ամբյոնը մեր հասարակության հետ նաև այդպես զրույց սկսելու համար եւ ես համոզված եմ, որ մենք այստեղ ենք հենց հասարակության համար ներկայացնելու այս փոփոխության իմաստը։ Նայեք, ինչ է ուզում մեր հասարակությունը։ Եկեք պարզ լեզվով փորձենք խոսել։ Ես շատ եմ հարգում մասնագիտական բոլոր անհրաժեշտ նույնիսկ ձևակերպումները, բայց փորձենք ժողովրդի հետ զրուցենք։ Նայեք, ինչ է ուզում մեր ժողովուրդը։ Մեր ժողովուրդը ուզում է, որ մենք ունենանք սահմանական դատարան, հա, անկախ, արեստավարժ, վստահություն վայելող եւ ստաբիլ կայուն։ Ինչ ենք ուզում մենք։ Մենք պարտավոր ենք ուզել այն եւ իրականացնել այն, ինչ որ ուզում է մեր հասարակությունը։ Ինչ է ուզում եւ ինչ է խորհուրդ տալիս Վենետիկի հանձնաժողովը։ Վենետիկի հանձնաժողովը ուզում է, որ Հայաստանը ունենա անկախ, արեստավարժ, ապակաղակականացված եւ ստաբիլ կայուն սահմանրական դատարան։ Այստեղ այս նախագիծը մեր կողմից ներկայացված հենց այն կոմպրոմիսն է այդ բոլոր ցանկությունների՝ մեր հասարակությանը, մեր եւ Վենետիկի հանձնաժողովի։ Դա շատ կարեւոր է։ Ես դա ինչի եմ ասում, որովհետեւ ցավոք, երբ որ հասարակությունը փորձում է տարբեր մեդիայի աղբյուրներից իմանալ, թե ինչ է կատարում, շատ հաճախ կան մարդիկ, հատկապես նախկին իշխանություններից, այլ ոչ կորեկտ մարդիկ, որոնք ապակողնորոշում են մեր հասարակությանը։ Մենք պետք է անընդհատ կրկնենք, ինչի համար ենք մենք դա անում։ Դա շատ կարևոր է։ Գիտեք, մենք էլ ունենք ներքին ինֆորմացիա։ Ես ոչ կորեկտ եմ համարում, երբ որ որոշ մարդիկ, հատկապես նախկինում կապ ունեցող այս կամ այն ձևով Վենետիկի կամ Եվրախորհրդի հետ, փորձում են inside, հա, ներքին ինֆորմացիան վերցնել եւ մանիպուլյացիայի ձևով տալ մեր հասարակությանը։ Մենք էլ ունենք անձնական կապեր, բայց մեր հարաբերությունները Վենետիկի հանձնաժողովի ինստիտուցիոնալ է եւ գործընկերային։ Մենք Վենետիկի հանձնաժողովին համարում ենք մեր գործընկերը։ Գիտեք, ես ընտրվել եմ падգամավոր 30 տարի առաջ, այն նույն օրը, երբ որ ստեղծվել է Վենետիկի հանձնաժողովը։ Առաջի իմ շփումը եղել է երևի 25 տարի առաջ, երբ որ Վենետիկի հանձնաժողովը նոր էր ձևավորում իր մոտեցումները։ Եվ գիտեք, երբեք մի նայեք Վենետիկի հանձնաժողովին որպես մի այդպես հսկող վատ, չար վերահսկող, ոչ, դա մեր գործընկերն է, ընդ որում Վենետիկի հանձնաժողովը չունի պատասխաններ բոլոր իրավիճակներին։ Ես հիշում եմ այն ժամանակ Մոնտենիգրոյի, Չեռնագորիայի հետ կապված հարց կար կրոնական հարցերի։ Ես Լեհաստանի հարցն եմ հիշում, երբ որ խնդիր կար, հիշում եք, Գերագույն դատարանի։ Ես այլ հարցեր եմ հիշում Մոլդովե եւ այլն։ Ամեն այդպիսի հարց լուծելուց հետո Վենետիկի հանձնաժողովը ստանում է նոր գործիքակազմ։ Եվ ես հույս ունեմ եւ համոզված եմ, որ լուծելով Վենետիկի հանձնաժողովի հետ միասին, ձեզ հետ միասին, մեր հասարակության միասին այդ հարցը, նույն հաջողությամբ լուծելուց հետո նույն Վենետիկի հանձնաժողովը այս նախադեպն էլ կունենա իր արխիվում այդպիսի հարցեր լուծելու համար։ Ես համոզված եմ, որ այս նախագիծը լուծելու է այն հիմնական խնդիրը, նորից եմ կրկնում, այն ցանկությունը կլուծի մեր հասարակությանը ունենալ անկախ, նորից եմ կրկնում, արեստավարժ, մի սահմանրական դատարան, եւ մեր հասարակությունը իրավունք ունի ունենալ այդպիսի սահմանրական դատարան։ Հիշում եք, որ նախկինում շատ հաճախ սահմանրական դատարանը շրջանցվում էր եւ մարդիկ ուղիղ դիմում են մի հետ։ Ես համոզված եմ, որ այս փոփոխություններից հետո մենք ունենանք այդպիսի սահմանրական դատարան։ Շնորհակալություն։